Կենտրոնական ընտրական հանձնաժողովը բավարարել է հայաքվե նախաձեռնության դիմումը։ 50,000 ստորագրություն հավաքելու համար նրանց տվել են 60 օր՝ 2023 թվականի հունիսի 21-ից օգոստոսի 19-ը։ Այդ ստորագրահավաքը հնարավորություն կտա դիմել ազգային ժողով օրենքի նախագիծ առաջարկելու համար։ Հայաստանի սահմանադրության 109-րդ հոդվածի 6-րդ մասն է սահմանում, որ ընտրական իրավունք ունեցող առնվազն 50,000 քաղաքացի ունի ազգային ժողովում քաղաքացիական նախաձեռնության կարգով օրենքի նախագիծ առաջարկելու իրավունք։ Որենք են ստակ սամարում, եթե օնակ ստորագրություն են ստուգման ընթացքում օնակ պարզի, որ մեկ քաղաքացին, ասենք երկու տեղ է ստորագրում, երկու անգամ, ասենք մի անգամ չգիտեմ, մեզ մի վարչական շրջանում, մի անգամ մյուս վարչական շրջանում կամ այլ մարզում է ստորագրել, երբ որ ասենք իր ստորագրությունը մեկն է հաշվարկում։ Պետք է դիմենք համապատասխան համայնքների ղեկավարներին, իրենք էլ երրորդ ժամկետում պետք է մեզ տարածները տրամադրեն։ Նախնական այս պայն դեռ վերջնական չի պլանավորված է, որ Երևանը ամբողջությամբ կմասնակցի, Վանաձորում և Գյումրիում կլինենք, ինչպես նաև Կապան։ Դրանք խոսքը մշտական ներկայության մասին է, իսկ մնացած համայնքներում ժամանակացույցը մեր պայքերով մամուլի միջոցով կտեղեկացնենք։